Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Դե ինչ, ավարտին մոտեցավ նախընտրական քարոզարշավի առաջին աշխատանքային շաբաթը։ Եվ այս շաբաթվա վերջին եթերաժամը հարցազրույցի մենք տրամադրում ենք ժառանգություն կուսակցության նախագահ Հայաստանի նախագահի թեկնածու Ռաֆի Հովանեսյանին։ Բարև ձեզ։ Բարի երեկոներ։ Շաբաթն անցավ, ինչ հետևություններ պիտի անել։ Հետևությունը ժողովրդինն է, քաղաքացին պիտի հետևություն անի։ Բայց դուք եք աշխատանքի մեջ, դուք պիտի ասեք աշխատանքը ինչպես ենք։ Ես բնական իմ վիճակի մեջ եմ եւ ես զգում եմ, որ ժողովրդի զգալի մասի մոտ գա մի փոքր գոմնորոշման սկիզբ, մեկնարկե, որ մարդիկ հասկանում են, որ դան նստելով չէ, խավարը անիծելով չէ, որ երկիրը կփոխվի, այլ մասնակցելով, որքան էլ դժվար հետաքիզ ունեցել ենք, վատ ընդրություններ, գեղձիկներ եւ այն, բայց ես կարծում եմ, որ մի ձև գա այդ սուտ եւ գեղձիկը հաղթահարելու համար, դա նաեւ մեր սեփական վախը եւ անդարբերություն եւ օդարվածությունը հաղթահարելու համար, եւ ես Շուգաներից մինչեւ Վարսավիրանոց, Թանգարաններից մինչեւ Մադենաթարան եւ Ազգային գրադարան, սկսացի այդ ժայթման հնարավորություն։ Հիմա մեզ չխոսեմ, գործի մեջ ենք, 5-րդ օրն է միայն, բայց ես զգում եմ, որ շարքային հայմարտը զգում է, որ փոփոխության մեջ է արդեն։ Զգում է փոփոխություն ինչի նկատմամբ։ Կամ կողմնորոշում ինչի նկատմամբ, Ռաֆի Հովանեսյանը, թե հասարակ։ Նախ իր պատկանելիությունը մեր երկրին եւ մեր երկրի ապակային մեծամասն հաղթահարվում է այս հանդիպումների, շփումների միջոցով, որ մարդը դեստի, որ ինքը վիճակագրություն չէ, ստատիստիկա չէ ինքը։ Ինքը մարդ է եւ իր ընդրությունը պետք է բերի իրական արդյունքների, իր ընտանիքի, աշխատանքի, ապակայի, երեխաների համար։ Եվ ես ուզում եմ նաև իմ բնական մոտեցումներով քոնը այդ այլընտրանքը առաջարկել, որ եթե դու ուզում ես, որ քո հանրային ծառայողը լինի ճշմարտախոս, հաշվետու, ձեր մեջ ձեր հարցերը բարձրաձայնող եւ պատասխանող, ուրեմն ես ճշգրիտ այլընտրանքն եմ, բայց ես որտեղ որ գնում եմ, առավելապար գոչ եմ անում, որ այդ օրը, եթե ուզում ենք նոր երգիր, աշխատանքի երգիր, սամանատրական երգիր, Ռաֆի Հայաստան, ոչ Ռաֆի Հայաստան, մեր Հայաստանը, բոլորը պետք է գնա քվեարգեք, եւ եթե անգամ չուզենաք Ռաֆի Հովանեսյանի տեխնազությունը, ձեր նախընտրած տեխնազույն քվեդվեք, որտեղ միայն մասնակցությամբ է, որ կարելի է ունենալ այդ նորը, որի մասին բոլորը խոսում են, բոլորս բողոքում ենք, գիտենք ինչ եղել է, որ երկրի մեջ ապրում ենք, բայց հետո որ գործի բահը գալիս է, ինչ-որ մի բան բախսում է մեզ, եւ կարծում եմ այս հանդիպումների ընթացքում, որոնք կշարունակեն թե Երևանում, Գյումրում, Վանաձորում եւ ամենամեծ քաղաքներում եւ գյուղերում, մենք կշարունակենք այդ անմիջական մոտեցումը, որ մարդիկ հասկանան, որ ով ուղղորդի ժողովուրդը դեպի չմասնակցելը, դեպի ճակատագրաբաշտություն, ինքը ագամա ուզում է, որ այսօրվա վիճակը շարունակվի, իսկ ես ուզում եմ, որ փոխվի։ Եվ ընտրողը իմանա, ով ով է, ով ինչ ճանապարհ է ընտրել։ Ընտրել։ Այս 5 օրերը ցույց տվեցին տեխնացուներից, ով ինչ ճանապարհ է ընտրել։ Դուք հետևում եք դրան։ Ոչ, ես չեմ հետևում, ես գրեթե 24 ժամ, 20 ժամ գործի մեջ եմ, ուրիշներին չեմ հետևում, գիտեմ, որ մեկը հացատուլ է հայտարել, ես այդը մի քանի անգամ այցելեմ Անդրիասին, սեփական իմ փորձառությունից ելնելով, կոչ անելով, հատկապես նախագահական ընդրաբայկարի համար, ընդրել առողջության, բանականության, կյանքի տարբերակը, որտեղ որևէ մեկի հիվանդանոց գնալը կամ վատ առողջությունը չի լուծի մեր համազգային և համակարգացական խնդիրները, թեև ես ողջունում եմ, երբ մարդը հավատարիմ եմ մնում իր սկզբունքներին եւ հարց է բարձրացնում, բայց ես կարծում եմ, որ արդեն մի սահման պիտի գա եւ գոչ արեցի, որ այդ սահմանը արդեն հադում է, ինքը արդեն իր դեսագետը արտահայտեց, հիմա պետք է մենք ոչ թե գնանք իմ գարձիկով հավաքական հացաթուլի, այլ հավաքական գործի պիտի գնանք, այ ժողովուրդը պիտի գործի մի անգամ 20 տարվա մեջ։ Պարոն Հովանեսյան, այդ ովեն ես պատահական չմեջ բերեցի, որովհետև առաջին արձագանքներում նախագահի թեկնածուների, ելույթների, հանդիպումների կա նաև նեգատիվ վերաբերմունք, նեգատիվ հարցադրում, տեսնես ով ինչ խավ է խաղում։ Ես այս հարցը սովորաբար թեկնածուներին բոլորին ուղղում եմ, տեսնես ով ինչ խավ է խաղում, ձեզ էլ է դա վերագրվել, տեսնեք Ռաֆի Հովանեսյան ինչ խավ է խաղում։ Գիտեք ինչ, որ երբ որ քննադատը դա ձեզ մտահոգում է, դա փոխում է ձեր քաղաքական դիրքորոշումը, կողմնորոշումը ընտրաշավի նկատմամբ։ Չի փոխում, ես գրգնում եմ, որ այնինչ ես անում եմ, շփումը, բարևը, ծրագրային առաջարկը,
երթուղային տաքսի կամ հանրագարկ նստելը, ավտոբուս նստելը, դա ես անում եմ ընդրական համատեքստից դուրս։ Ես որևէ բան իմ բահվածքի մեջ չեմ փոխում։ Ես վարժվել եմ հայաստանյան իմ 24 տարիների ընթացքում։ Դրա ձևակերպումն է կա, ասում են Ռաֆ Հովանեսյանը քաղաքական լավ շոու է կազմակերպում։ Հա, նո, գիտեք ինչ, երբ որ շոու բարը վիրավորում է ձեզ այստեղ։ Ոչ, չէ, ոչ մի բան, անգամ այդ խայթոցները, կոլաժները, այդ քննադատությունները եւ արձակումները դարբեր տեսակի, դա ինձ միայն ինձ ուժեղացնում է, դեղ շատ ինձ խնայում են, շատ թույլ են ասում, կարելի է շատ ավելի հուժգու դիպուկ բան ասել, բայց ես կարծում եմ, երբ որ մեկը արդեն դիմում է 5-րդ օրը, շոուի բան ասում, թե մեկ ուրիշ, այսպես բիդակ են գցնում, կամ խաղի մասնակցության հարցը, միգուցե ամեն մեկը իր արշինով, իր ինքնապատկերով է մյուսին դիտարկում, դա իրենց իսկ դատաբարդումն է իմ կարծիքով։ Տեսնում եք, որ չարացնում է, ձեզ էլ է չարացնում։ Գիտեք ինչ, ինձ սկաստացնում է, եւ ես իմ վրա պիտի աշխատեմ, որ շատ չչարանամ, բայց իմ ժպիտը թո որևէ մեկը չշփոթի թուլության հետ։ Այդ ժպտի մեջ կա ուժ, հետևողականություն, ներողամդություն հայցելու եւ դալու նաեւ դրամարտություն, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի շարքային քաղաքացին պիտի տեսնի համեստություն, ծառայելու գամք, անմնացորդ նվիրում եւ այդ քաղաքացիական բարձր արժեքները, բայց միաժամանակ պիտի տեսնի խստաբանություն, եւ եթե որևէ մեկը սուտ խոսի իմ կամ իմ հայրենագիրների հաստեն, ես պիտի պատասխանդամ այդ սդին։ Իսկ վերջո այդ խաղի բահը, կարծում եմ, որ իմ օրինակով ամենահստակ ձևով մատուցվում է, որ խաղ չէ։ Մենք իջեցրել ենք գուսակցական դրոշները, սա գուսակցախաղ չէ, սա պայքար է մի նոր Հայաստանի, իրավունքի Հայաստանի համար, այդ ապակա Հայաստանի համար, որի մասին բոլորս խոսում ենք, գնաց ենք խմում, եւ որը մեր ձեռքերում է, եւ ես պարզապես ասում եմ, որ խաղի մասին խոսողները, բիդակ գցնողները, իմ կարծիքով ագամա ուզում են, որ այս վիճակը, այս իշխանությունը վերարտադրվի, եւ ինձ վերցրեն որպես հարմար տիրող, թող շարունակեն, սա ինձ չի չարացնում, եւ ես գրգնում եմ, դեղ դեղ գա, որ ես արժանեմ ավելի սուր քննադատության, բայց ես հիմա գործի մեջ եմ, եւ այդ գործի հիմնական ընկերը դա Հայաստանի քաղաքացին է։ Ես այսօր մի դառը բանի եմ հանդիպեցի, բայց դա չեմ կարող ձեզ ասել, որ այդ ձևը լավն է, գեղեցիկ է կա, բովանդակությունն է քիչ։ Հիմա բերեք մի քանի բովանդակային նրբերանգներ քննարկենք, ի պատասխան նաև այդպիսի վերաբերմունքի ձեր, եւ սկսենք ձեր կարկախոսից, հնարավոր է։ Բովանդակային մասով մի քանի բան ասեք, հնարավորը ինչ է նշանակում, ինչն է հնարավոր։ Այո, գունենակ նաև արիտ լսելու ծրագրային ելույթներ, այդ ծրագրային ելույթները արդեն կան մեր գրականության մեջ, վաղը մեծամոր, երկու շաբթի Թալին եւ հետո բոլոր մարզերով եւ բոլոր քաղաքներով։ Հնարավոր է ջարբազերցել պետական բյուջեն, խնայողություն անել, ստվերը բերել բյուջե ներդրումների միջոցով, վերաթարցնել ժողովրդին կենսաթոշակներ 50% բարձրացված առաջի դարվա ընթացքում։ Հնարավոր է ունենալ գիտություն եւ գրթություն, առողջապահություն, նոր զինադեսակների ձեռքբերում մի դարվա ընթացքում 50%-ի ֆինանսավորման ավելացման։ Մենք դրանք չունենք, դուք առաջարկում եք ձեռքբերել ունենալ։ Այո, արդատրել ձեռքբերել ունենալ եւ օրինավոր ձևով, երբ կարող ենք 50 միլիարդ ատկատների վերացմամբ, 250 միլիարդ նաև ստվերի գրջատմամբ, համալիր մոդեցմամբ մի դարվա ընթացքում բարձրացնել նաև այդ տոկոսները 50%-ով։ 5 դարվա ընթացքում ստվերն ասում եք, բայց որևէ հաշվարկով չեք հիմնավորում, թե այդ 250 միլիարդը, ասենք, երբ ասում եք ստվերից բերում ենք, որ դռնից եք, որ պատուհանից եք դուրս քաշում այդ։ Նախասում եմ, որ հիմա իմ դե եթե կա ծրագրերում, մենք ծրագրում կհանդիպենք։ Չէ, դուք ցանկացաք այս թեման բացել, եւ ես չեմ շղթում, եւ ասում եմ, անգամ այս քաղաքացիական հանդիպումների ժամանակ այս հարցերը բարձրացնում եմ, եւ դուք հարցրեցիք, ինչ հնարավոր է։ Այնինչ որ ես ասում եմ, դա ինչ որ հուզական օդից կախված բան չէ։ Մենք ունենք մասնագիտական խումբ, տնտեսագետներ, ընկերաբաններ, քաղաքագետներ, որոնք պատրաստում են, եւ մենք ներկայացնում ենք ամենաբահբանուական նվազագույն թիրախները, որ մենք կարող ենք իրականացնել, եթե ատկատները վերցնենք, նվազեցնենք, եթե նախաքաղաքի պաշտպանության, բահբանության ծախսերը կրճատենք, եթե մենք կարողանանք քոնե ստվերի 40%-ը բերել բյուջե եւ առաջի դարին իրենից 18% բերել հարգման տաշտ, այս բոլորի արդյունքում ունենք
այդ հնարավորությունը 50%-ով բարձրացնել։ Դուք գիտեք, որոնք են հանրային սեկտորի աշխատավարձերը, գենսաթոշակները, ամեն մեկը թող իր թվաբանությունը անի եւ ասի, թե ինչ է նշանակում մի դարի անց 50% բարձրացնել։ Իսկ հետո 5 տարվա ընթացքում այդ մեծ վերաթարցի ջամփին 180,000 աշխատատեղ։ Ես կարող եմ ասել 350,000, բայց տնտեսագետները հաշվարկելով, թե նոր մուտքերը, նաև վերաթարցնով բնությունը, ընթերքը մեր քաղաքացիներին, բերելով սփյուռքահայ ներդրումներ, ինչ հնարավոր է նվազագույնը անել 5 տարի անց գտնենք 180,000 նոր աշխատատեղ բաշխված հանրապետությամբ։ Մենք խոսում ենք արդակախտի նվազեցման մասին, անգործությունը գործի վերածելու, ողորմությունը աշխատանքի բերելու համար։ Մեր արդակախտը նվեր, որ բարդավոր է, բարդավոր ենք միասին զրոյի բերել, հաշվեգշիրը փոխել, դա վերաբերում է ոչ միայն հին սփյուռքահայերին, այսին ցեղասպանությունից հետո մազաբուրց եղած սերունդի թորներին իմ նման, այլ վերաբերում է առաջի հերթին այդ 100,000-ավոր հայաստանցիներին, ովքեր հիմա խոբան են, գիսված, խեղված ընտանիքներ, անհայր կամ անմայր, այդ վերաթարցը շատ շոշափելի եւ կոնկրետ պիտի լինի, եւ պիտի լինի նոր սահմանադրությամբ, հաշվելու կառավարմամբ եւ կոնկրետ ցուցանիշներով, որի ծրագրային առաջարկները արդեն արել եմ, եւ աբակային հենց այս քանի օրը կունենամ նաեւ այլ հնարավորություն տասախորության, հանրային միջոցառման միջոցով, նաեւ գովազդային ռոբեների շնորհիվ ներգրավելու համար սոցիալ-տնտեսական այդպիսի հանդիպումների շնորհիվ։ Շնորհակալություն դրա համար, պարոն Հովանեսյան։ Այնինչ դուք ասում եք, առաջարկում եք, հնարավոր չի իրականացնել գործող իշխանության հետ։ Հնարավոր չէր ավելի շուտ իրականացնել այն իշխանությունների հետ, որոնք այս տարիների ընթացքում ձեր աչքի առաջ աշխատել են, նրանց հետ դուք խորհրդարանում եք աշխատում, նրանց հետ նաև կառավարությունում շփվելու հնարավորություններ ունեք։ Ինչու եք պահում գաղտնիքը ձեր մեջ, ինչու եք դա միայն ընտրությունների շեմին հրապարակում, որ ես այսպիսի թեզեր ունեմ, այսպիսի բաներ կարող եմ անել այս երկրում, բայց ինձ տվեք նախագահի պորտֆելը, նոր անեմ։ Եթե մտածում եք իսկապես ժողովրդի վիճակի մասին, դա պիտի անել անկախ նրանից։ Ես համաձայն եմ դիտարկում։ Ես ճիշտ դիտարկում եմ, բայց սխալ է մեկնաբանությունը, որովհետև ովով, բայց իմ հետաքրքրությունը ցույց եմ տվել, որքանով ես ընդդիմադիր եղել եմ եւ գամ Հայաստանի 3 նախագահություններին։ Ես միշտ եմ տեսակետը արդահայտել եմ, թե ներքին թե արդակին քաղաքականության վերաբերյալ ժառանգությունը միշտ եղել է ժողովրդի մեջ, քաղաքացիական, քաղաքական գիզագետերում, եւ ոչ մի բայկարից մենք չենք հրաժարվել։ Մենք ներգրավել ենք բյուջետային քննարկումների ժամանակ, ներգրավել ենք այլընտրանքային մոդելցումներ, եւ սա արիթ է, եզակի արիթ, 5 տարի մեկ անգամ, ինձ համար առաջի անգամ ցանկի ընթացքում, որ կարող եմ դա ներգրավել, բայց բավական չէ նվեր գեղեցիկ ծրագիր մատուցել եւ ասել, որ միասին աշխատենք, այլ պիտի ունենաս դե յուրե սահմանադրական հիմքը առաջի անգամ 20 տարվա ընթացքում ժողովրդի վստահությունը այս ծրագրերը կյանքի կոչելու համար։ Իսկ այս իշխանությունը հարկում եմ բոլոր նախագահությունները իրենց մեծ սխաներով հանդես, բայց այս իշխանությունը ցույց է տվել, որ շարունակում է արդակախտը, 200,000 հայ մարդ լքել է մեր հայրենիք այս 5 տարիների ընթացքում, որ մեզ մոտ դագավին գա գուսակցաբեդության ուրվագանը, որ թեր չենք դարձել Հայաստանի Հանրապետություն, որ մեր բուհերը, մեր գրթօջախները, առողջապահական հիմնարկները, զինվորները, մեր զինված ուժերն անգամ ինչ որտեղ ուղղորդվում են գուսակցական կամ այլ տեսակի իշխանական ուղղահայացով, և ես ասելու եմ, որ ոչ միայն պիտի առաջարկեմ սոցիալ-տնտեսական այս կոնկրետ ցուցանիշները, որ բերելու են ցանկի բարելավման եւ արժանապատվության, այլ իմ օրինակով, օրինակի համար եմ ասում, ես ինձ առաջի հերթին հերացնելու եմ Երևանի Պետական Համալսարանի հոգապարսեն խորհրդի նախակայի պաշտոնից։ Գործող նախակա, ազգային ժողովի նախակա, վարչապետը, նախարարը գործ չունեն մեր գրթօջախներում եւ հանրային սեկտորի այլ դնորինման մարմիններում։ Ես ձեր այդ մտքին ցանոթ եմ, օրեր առաջ եք դա ասել։ Իդեպ Արմեն Աշոտյանի հետ ինչ որ Facebook-յան բանավեճ է տեղի ունեցել, ես դրան էլ այսօր ցանոթացա։ Ում միջը։ Կրթության նախարարի։ Եվ ում միջը։ Դու եւ ձեր։ Ես Facebook-յան բանավեճ չեմ, մեջ չեմ, հարկելի բարոն հետ, իմ խնդիրը բարոն Սարգսյանն է։ Ես թող եք ավարտեմ, դուք պահանջել եք բուհերում հանդիպումներ կազմակերպել, չարկել էլ ձեզ բուհեր մտնելը, ճիշտ է, ես ձևակերպում հարցը։ Դուք այդպեսի պահանջ եք դրել նախարարի առջև։
Այո, ես բավարարվել է ձեր պահանջը։ Ոչ, չի բավարարվել, եւ այդ բանավեճը գալիս է այդ ձեր ասած բանավեճը, չեմ ընդհատում, վերջացի հարցը, որ ես է։ Հա, ես ուզում եմ հարցնել, նաեւ ինչու եք ուզում բուհեր մտնել, հենց բուհերում անել դա։ Նախ, որովհետեւ դա իմ սահմանադրական իրավունքն է, եւ բուհերը դրանք հանրային սեփականություն են, ես գոմ եմ բուհերի ապագուսակցականացման, եւ հենց բարոն նախարարը ինքը այդ գուսակցականացման խորհրդանիշն է։ Ես կարծում եմ, որ պետք է ապագուսակցականացվեն բուհերը եւ գործող պաշտոնյաները հերացվեն այդ պաշտոններից, եւ դրանից հետո դա պետք է լինի ազատ տարածք, որբեսի այլընտրանքային մոդեցումներ ներգայացվեն մեր ուսանողներին, դասախոսներին, որբեսի իրենք էլ մասնակցեն քաղաքաշինական, քաղաքականության մշակման գործունեության։ Մարդ պետք չէ նախագահ դառնալ կամ արտգործնախարար, որ մտնի բու եւ ինքը իր դեսագետը ներգրավի։ Իսկ դեպի դեպքում ես այդ հնարավորությունը 20 տարի չեմ ունեցել, եւ ես կարծում եմ, որ դա իմ իրավունքն է, եւ ես ասում եմ, որ իմ առաջին քայլը պիտի լինի իմ ինքնահերացումը այդ պաշտոնից եւ համասարանի ապագուսակցականությունը։ Իսկ Facebook-յան ձեր ասած բա դրանից էր, որ ես երեկ եւ Որդուս Գարինի հետ միասին իր գիրքը Գերտաստան ստվերածը ուզեցի նվիրել գրաթարաններին, որտեղ անցյալ ամիս նաեւ թուրքերեն լույս տեսավ, այդ հանցնումը ինքը վերակրեց քարոշչության եւ աբորինության, եւ դա ուղղակի սուտ էր։ Ես դիմել եմ իրեն, ինքը մերժել է, ես հիմա դիմում եմ բոլոր ռեկտորներին առանցին, ասելու համար, որ եթե մենք կարգավիճակով նույնն ենք, գործող նախագահ, ես եւ մնացած բոլորը, ուրեմն մենք պիտի ունենանք հավասար պայմաններ մտնելու եւ մեր դեսագետները ուհերում հանդիպումներ կազմակերպելու։ Կազմակերպելու եւ նաեւ ինչու՞ չէ զորամասեր այցելելու համար, բայց ներգադրության մենք ունենք ահազանգներ, ինչպես դուք գիտեք, արդեն հետևում եք իմ դեսագետներին, իմ արդահայտություններին, որ այդ նույն դեղը, որի դիրույթն է, որի պատասխանատվության դիրույթն է նախագահի գործող եւ գործող նախարարին, գուսակցական տեխնոլոգիական շարֆեր են բաժանում, որ քաղաքապետարանում հավաքում են ուսուցիչներին, եւ ուղագի բացահայտ է, այսպես աչքի թրթիրով հասկանում են, որ որոշ հրամանատարներ արդեն զինվորներին ուղղորդում են, եւ ես պարզապես ասում եմ, դա լսել եք, թե ինչ որ փաստերով եք հիմնավորում, լսել եք դա, այնպեսի բաներ են դերում, ստույգ դեպքում գա, եւ ես դիմել եմ այսօր իմ հիմնական մրցակից գործող նախագահին, որտեղ ինքը վստահ եմ դեր հիմնական մրցակիցը գործող նախագահ։ Այո, այո։ Դուք դա հարցումների վրա եք հիմնվում, այսօր թարմ հարցումների եւ իրականության վրա եմ հիմնում։ Ես ուզում եմ ավարտել միտքը, որ ես իրենից խնդրել եմ եւ պահանջել, որ ինքը դիրաբետելով ողջ դերակատվությանը բոլոր հնարավոր pedagogical մարմիններից կամ Անտոնի, որ այո, նման շարֆեր բաժանվել են, այո, ուսուցիչները դեղ-դեղ հավաքվում են, ցուցակագրվում են, փարոսի պատասխանատուները շրջում են հարգաբաժիններով, այո, մեկ-մեկ զինվորներին սխալ բաներ են ուղղորդում, եւ եթե այո, իր գեղեցիկ ելույթների, իր դրած ուղենիշների դեմ աշխատող pedagogical պաշտոնյաներին ուղղակի պատասխանատվության ենթարկել, կամ էլ ուրանալ հերքել, որ նման բան չկա։ Իսկ եթե հերքեց, ես որ ապացույց ունենամ, ես կբարձրացնեմ ադաբույցի մասին։ Պարոն Ովանսյան, քիչ առաջ որ նշեցի հարցումներ, իսկապես թարմ հարցումներ կան, ես նախ ուզում եմ ճշտել ձեր վերաբերմունքը, դուք այդ հարցումներով առաջնորդվում եք թե ոչ առհասարակ, եւ հարցումները ձեզ երկրորդ տեղ են տալիս իսկապես, 20%-ից բարձր, դա դա գայթակղում է, ուրախացնում է, ոգևորում է, թե ընդհակառակը չեք վստահում այդ թվերին։ Ոչ մեկը, ոչ մյուսը, ես հետաքրքրասեր եմ, ինձ իգիտություն եմ ընդունում, յուրաքանչյուր հարցում ունի իր մեթոդաբանությունը, իր ժամկետները գործող, մեկ-մեկ նաև իր բաժնի։ 5 օր հետո լինել երկրորդ տեղը, դա վատ ցուցանիշ չի։ Սա եւ այս ցուցանիշները հավանաբար այս 5 օրերը նկատի չեն առնում։ Բայց ուզում եմ ասել, որ ժամկետների խնդիրն է, պատվիրատուի ինքնությունը, մեթոդաբանությունը, ես կարծում եմ, որ այս ցուցանիշները հեռու են իրականությունից, բայց ես չեմ ասում, որ դրանք սուտ են, ասում, որ պիտի իգիտությունը ընդունենք, դրանք չեն արդացոլում մեր հասարակության իրական պատկերը, եւ կարծում եմ, որ առաջիկա շաբաթների ընթացքում լիքը պիտի փոխվեն, բայց մի բան կարող եմ ասել, թե այս հարցումի օգտագործման բահով, թե նրանց հասցեին, ովքեր չմասնակցելով այս ընդրություններին, ուզում են ժողովրդին դանել թեպի գանխորոշվածության, գանխավարգած, ճակատագրաբար, որ ամեն ինչ որոշված է, չարժի, ես մերժում եմ այդ թեզը, ես կարծում եմ, որ շատ
մրցակցային է, կարող է անհավասար, կարող է սուտ եւ գեղձիկ, բայց միայն մասնակցելով, բայկարելով է, որ մենք կարողանանք փոխել մեր երկիրը, եւ դվյալ դեպքում այո, կարող եմ ուրախանալ, որ աջ գա այդ աջը, ես զգում եմ, բայց այդ աջը իմը չէ, Ռաֆինը չէ, այդ աջը հայ ժողովրդի մասնակցության աջն է, որ ես բարդավորեմ օգտակար։ Ես դա պատական չհիշեցի, որովհետեւ հիշեցի նաև մեր վերջին հանդիպումը, երբ մենք խոսում էինք, թե երբ կլինի այն առաջարկը ընդդիմադիր տեխնացուների համախմբման ընտրությունների ժամանակ, եթե հիշում եք։ Հիմա կարծես թե այդ պահն է, ձեզ հարցումները տալիս են երկրորդ ցուցանիշը տեխնացուների շարքում, և տրամաբանական կլինի, որ դուք արդեն դիմեք մյուս տեխնացուներին համախմբման կոչով, անելու եք դա, և երբ եք որոշել դա անել։ Լավ հարց է, ճշգրիտ հարց է, ես կարծում եմ, որ առաջիկա շաբաթները անհրաժեշտ է բար, մեզ պետք է բերեն քաղաքական և քաղաքացիական դաշտի համախմբման, կոնսոլիդացիայի, ես պատրաստ եմ քայլեր անել այդ ուղությամբ, և ամենևին չհիմնվելով այս հարցման արդյունքների վրա, այլ ուղղակի քաղաքացիական պահանջը, հրամայականը, որ այդ կոնսոլիդացիան դեղի ունենա։ Ես կարծում եմ, որ ազատ արդար ընդրությունների դեպքում և դրանց հավանականությունը նվազում է, բայց անգամ եթե այս վիճակով շարունակենք, ես բայկարից չեմ հրաժարվի, ոչ թե սեփական տեխնազությունը առաջ դանելու վերջնական, ասպես հավատամքով, այն նաև այդ բարձ ճշմարտությամբ, որ միայն տեխնազությունների համադեղմամբ մենք կարողանանք վիճակ փոխել, գիտակցություն և քաղաքացուն վերաթարցնենք այն, ինչ որ իրեն է պատկանում սահմանադրությամբ, իրեն պատկանող իշխանությունը։ Դրա համար դուք ինձանից կարող եք այո ակնկալել այդ քայլերը առաջիկայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Առողջ եղեք։ Միասին։ Հարցազրույցների եթերում այսօր մենք լսեցինք ժառանգության նախագահ, Հայաստանի նախագահի հետ նաձուր Ռաֆի Հովանեսյանի հայտարարությունը։